Mesin çabuk da? Mr. Giros. Աչելի է, միստեր գարոս, ինչ կարակ բերեք են շեղանի մոտ ու տեմ ապեր? Կներեք մեզ մոտ ինքնասպասարկում է։ Ինքնասպասարկում? Դե ուրեմը ես ուզում եմ, որ ինք ինձ է սպասարկի։ Ոչ, դուք պատվիրում եք մենյուից, մենք պատրաստում եք հրավիրում ենք։ Արջի մուջ ճարակ է, պարոն պովոր հեն է այս աղջիկ այստեղ դանդաղ է ուտում։ Ընգեր մեզ դուրը սեկավ սեկարամ մնեմ աշխատըմ, միակ մենեջերին կանշ գրանցեք էլի։ Ես եմ մենեջերը։ Վելի դու, ինղկ։ Yot. Gut.